Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր ձեզ հետ կիսվելու եմ այն կրեմի բաղադրատոմսով, որը շատ հաճախ եմ պատրաստում և օգտագործում տոնական տորթերի համար։ Դե ինձ սկսենք պատրաստել, նախ ասեմ, որ ես պատրաստելու եմ 2 բաժին կրեմ, բայց իհարկե ձեզ չափերը կասեմ 1 բաժնի համար։ Անհրաժեշտը 2 մեծ ձվի սպիտակուց, 200 գրամ փափուկ սերուցքային կարագ, 160 գրամ շաքարավազ և 2 գրամ վանիլ։ Նախ կոտրում ենք ձուն և առանձնացնում սպիտակուցը դեղնուցից։ Սպիտակուցի վրա ավելացնում ենք շաքարավազը, լավ խառնում ենք, ապա ավելացնում ենք վանիլը, նորից լավ խառնում ենք և դնում գոլորշու վրա։ Անընդհատ խառնում ենք, որպեսզի շաքարավազը հալվի, ասեմ, որ մասան չպետք է եռմանաստիճանի հասնի, ուղղակի պետք է այնքան խառնենք, մինչև շաքարավազը ամբողջովին հալվի, վերջում մատերի օգնությամբ այսպես ուղղակի շոշափում ենք, եթե շաքարավազը ամբողջովին հալվել է, ուրեմն պատրաստ է, տաք վիճակում լցնում ենք ամանի մեջ և հարում ենք։ Աստիճանաբար հարիչի հզորությունը հասցնելով մաքսիմումի։ Ահա այսպիսի մասսա է ստացվում, մաս-մաս ավելացնում ենք կարագը։ Սիրելիներս ասեմ, որ սկզբից երբ ավելացնում ենք կարագը, բեզեն սկսում է թուլանալ, հոգ չէ, շարունակում ենք ավելացնել կարագը և հարել, բեզեն սկսում է աստիճանաբար պնդանալ։ Ահա ստացվում է այսպիսի գեղեցիկ, ինչպես նաև շատ համեղ կրեմ։ Այս կրեմով ես պատում եմ տորթի ամբողջ մակերեսը, ինչպես նաև ձևավորում եմ։ Իսկ շերտերը իրար միացնելու համար պատրաստում եմ նույն կրեմը, բաղադրիչները նույն քանակությամբ, ուղղակի այստեղ ավելացնում եմ ոչ թե 200 գրամ կարագ, այլ 150 գրամ կարագ, որպեսի ինքը կրեմը ստացվի մի փոքր ավելի թույլ, ճրիկ և փափկեցնի բիսկվիտները։ Դե ինձ սիրելիներս, խորհուրդ եմ տալիս, պատրաստեք, փորձեք, շատ համեղ է, ես այն շատ հաճախ եմ պատրաստում և օգտագործում տոնական տորթերի մեջ։ Հուսով եմ բաղադրատոմսը ձեզ դուր եկավ, եթե դուր եկավ, սեղմեք լայք, կիսվեք ընկերների հետ, ովքեր բաժանորդագրված չեն, բաժանորդագրվեք իմ ալիքին, եղեք ինձ հետ, իսկ մենք կհանդիպենք, մինչ նոր հանդիպում։